Դոմուսը ներկայացնում է. Հյուրասենյակը վերանորոգեցինք իր ճաշակով։ Ննջասենյակը նույնպես։ Կոնֆլիկտները լինում են տարբեր։ Բայց երբ հերթը հասավ խոհանոցին, այդ դա արդեն… Իսկ փորձել եք ընդհանուր հայտարարի գալ։ Այո։ Դժվար է գալ ընդհանուր հայտարարի։ Գնացեք Դոմուս, այնտեղ դուք անպայման կգաք ընդհանուր հայտարարի։ Հանդրեք խոհանոցային կահույք և տեխնիկա Դոմուսից 25% զեղչով և ապահովեք ձեր վերանորոգման կինոյի երջանիկ ավարտը։ Խոհանոցային կահույք և տեխնիկա Դոմուսի սրահներում։ Կներեք, էդ ի՞նչ տարօրինակ ձայներ են գալիս ձեր տանից։ Կներեք, բայց դա արդեն մեր ներքին խոհանոցն է։ Վերանորոգումից կահավորում Դոմուսի հետ։